Հայաստանի Հանրապետության պետական մրցանակների հարգելի դափնեկիրներ, հարգարժան հյուրեր, տիկնայք եւ պարոնայք, այսօր արվեստագետներին եւ գիտնականներին մենք շնորհում ենք Հայաստանի Հանրապետության պետական մրցանակներ։ Համոզված եմ, որ գիտական նոր նվաճումը կամ արվեստի նոր ստեղծագործությունը իր իսկական գնահատականը ստանում է ավելի ուշ, երբ անցնում է ժամանակի քննությունը։ Դա չի նշանակում, որ մենք պետք է սպասենք 100 կամ 200 տարի եւ հետո միայն գնահատենք, թե ով ինչ է արել։ Համոզված եմ նաև, որ ժամանակակիցները պատասխանատվություն ունեն ստեղծագործողների եւ հայտնագործողների առջեւ։ Մենք պարտավորություն ունենք բարձրաձայն ասելու, թե ինչն է մեզ համար արժեք եւ ինչը ոչ։ Սա հասարակության ու պետության արժեքային համակարգը վերահաստատելու պարտադիր միջոց եւ պայման է։ Հայաստանի Հանրապետության պետական մրցանակների իմաստը ես առաջին հերթին տեսնում եմ հենց դրանում։ Մենք մատնանշում ենք, կարևորում ենք, հանրությանն ի ցույց ենք դնում այն, ինչը արժանի է գնահատականի այսօր եւ այստեղ։ Հարգելի ներկաներ, մենք այս տարի ունենք անվանակարգեր, որոնց հետ կապված ես իհարկե երկակի զգացողություն ունեմ։ Մի կողմից տխուր եմ, որ օրինակ թատերական, կերպարվեստի, հումանիտար ու հասարակական գիտությունների բնագավառներում չունենք մրցանակակիրներ, մյուս կողմից ուրախ եմ, որ մեր համապատասխան հանձնաժողովները խստապահանջություն են դրսևորել, որովհետև եթե մենք չափորոշիչները իջեցնենք, սրանով ուղղակի կարժե զրկենք մեր պետական մրցանակները, այնպես որ հանձնաժողովների անդամներին եւ նախագահաներին, որտեղ մենք չունենք մրցանակակիրներ, ես ոգևորում եմ, խրախուսում եմ շարունակել նույն ոգով։ Հուսով եմ, որ այստեղ այս անվանակարգերում հաջորդ տարիներին մենք իսկապես կունենանք արժանավոր թեկնածուներ։ Հարգելի դափնեկիրներ, շնորհակալություն եմ հայտնում ձեզ ձեր արժեքավոր աշխատանքի համար եւ կրկին շնորհավորում եմ այս պատվավոր մրցանակներին արժանանալու արդիվ։ Մաղթում եմ ձեզ նոր գիտական եւ ստեղծագործական ձեռքբերումներ իբարս մեր երկրի, նրա գիտության եւ մշակույթի։ Շնորհակալ եմ։